մարդիկ վարկերի մեծ քանակի տակ են գտնվում, հա, վարկեր են մուծում եւ այլն եւ այլն, այսինքն չկա տնտեսական այն բարեփոխումները, որ մարդիկ սկսեն ավելի լավ ապրել։ Դա իհարկե բնական եւ օբյեկտիվ տեսակետ է, որ մարդիկ խոսում են։ Եւ բարեփոխումների տեսանկյունից մենք մեր ծրագրի կետերից մեկը վերաբերվում է տնտեսության մեջ պետության կառավարիչ դերի մեծացմանը, հա, կարգավորիչ դերի մեծացմանը, դա ինչ է իրենց ներկայացնում, որ մենք կարող ենք ավելի մեծ դեր տալ պետությանը մասնավոր սեկտորում, քան որ այսօր կա, որովհետև բաներ կա, օրինակ Վիոլա ջուրը, օրինակ չգիտեմ ինչ որ որ մերը չեն, եւ մենք գտնում ենք, որ պետությունը պետք է կարողանա այնպես անել, Վիոլա ջուրը մերն է, կառավարումն է ֆրանսիական ընկերությունը։ ՀԵՑ-ը տեսակ պետության դե, կառավարումը պետք է լինի մերը, այսինքն պետությունը պետք է կարողանա ավելի շատ բան պետականացնել, հա, այդ հանքերն են, չգիտեմ, կարևոր ստրատեգիական բաներն են։ Ունի, տեսակ վերջին տարիներին հանքերում կառավարությունը մասնաբաժին Այսինքն կառավարությունը պետք է ունենա, այո, կառավարությունը պետք է ունենա կարգավորիչ դերի մեծացում մասնավոր սեկտորում։